չեն զգում զեկուցողները, այսպիսով անցնում ենք հաջորդ հարցի քննարկմանը։ Արգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված զինվորական ծառայության և ծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Կարեն Թրչունյան։ Ամեցեք, պարոն Թրչունյան։ Մեծ արգո նախագահ, հարգելի գործընկերներ, նշված նախագիծը ստացել է դրական եզրակացություն հանձնաժողովի կողմից, երկրորդ ընթերցման համար նույնպես, և հիմնական փոփոխությունները վերաբերվում են առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող զինվորական կենսաթոշակ իրավունք ունեցող այն ծառայողներին, որոնք ուզում են ուսումնառությունը սովորել կամ ուսումնառել բարձրագույն ուսումնական հաստատություններում կամ միջին մասնագիտական կրթական ծրագրի իրականացնող հաստատություններում, և պետությունը առանձին մրցույթով լրիվ փոխհատուցում է տրամադրելու նշված կարգի սովորողներին, և ոչ միայն նոր ընդունվողներին, այլ արդեն գոյություն ունեցող և սովորողներին, որոնք գործող բուհերում հավատարմագրված ներկայումս սովորում են, և շատ իհարկե կարճ հակիրճ այսքանը, որտեղ մենք արդեն քննարկել ենք, և եթե կան հարցեր, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Թրչունյան, ես ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ ինքս ծառայությունից հետո որպես բարձրագույն ուսումնական հաստատությունում սովորած մարդ որոշակի արտոնությունից օգտվել եմ, և դա շատ կարևոր է եղել ինձ համար, և համոզված եմ, որ բոլոր այն զինծառայողների և մնացած խմբերի համար, որոնց համար դուք հիմա այս օրենսդրական նախաձեռնությունը արել եք, շատ կարևոր է լինելու նաև իրենց համար, քանի որ առաջարկ է ներկայացրել Հայաստան խմբակցությունը, եթե խմբակցության կողմից հարց կա, մենք կարող ենք հարցի հնարավորություն տալ։ Հարց չկա, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։